Արփի Գաբրելյանը արդեն չի ժխտում իր հղիության մասին լուրը։ Երկչուհին երեկ իրենց Գյումրիում ունեցած ելույթից հոլովակ էր հրապարակել, որտեղ երևում էր կլոր փորիկը։ Հղիության լուրի տարածման առաջին օրից էլ զույգը բավական ակտիվ հրապարակումներ է անում, ևս մեկ անգամ համատեղ լուսանկարների միջոցով ցույց տալով իրենց սերը։ Առաջարկում ենք դիտել վերջին սիրառատ հրապարակումը և մի քանի այլ լուսանկար։